Բարիերեկո, AMGA, Armenian Media Group of America հեռուստաընկերության եթերում հայ շոուն է Հովհանես Բաբախանյանի հետ։ Կարճատև գովազդային դաթարից հետո մենք կվերադառնանք ստուդիա և ես կներկայացնեմ իմ այսօրվա հյուրին։ Մնացեք մեզ հետ։ Երևան պրինտինգ դապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատուն։ Հեռախոս 818-246-2070 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան պրինտինգ։ Երևանի սրտում հանրապետության 58 հասցեում Վերնիսաժի հարևանությամբ գործում է Mason հնաոճ իրերի խանութ սրահը, որտեղ վաճառվող իրերի շքեղ տեսականին ձեզ մտովի կտեղափոխի վերածննդի դարաշրջան։ Անտիկ արվեստի աշխարհ։ Այստեղ դուք կարող եք տեսնել բարձրարժեք արվեստի այնպիսի գործեր, որոնց համարժեքը ցուցադրվում է աշխարհահռչակ թանգարաններում։ Մեր հմուտ մասնագետները հաշված րոպեների ընթացքում բացարձակ անվճար կգնահատեն ձեր հնաոճ իրերն ու կօգնեն վաճառքի հարցում։ Mason, բարձրարժեք արվեստի աշխարհ։ Որոնաշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, խոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ եւ այլն։ Glendale Physical Therapy and Rehab Center-ի համոզմամբ մասնագետները կօգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները՝ բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ դրսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ Glendale, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։ Մենք վերադարձանք ստուդիա եւ այժմ պահն է ներկայացնելու իմ այսօրվա հյուրին։ Եվ այսպես մենք այսօր հյուրուն կալել ենք Մարգարիտ Դերանցին, արձակագիր, Հայաստանի գրողների միության անդամ եւ Արցախի գրողների միության անդամ։ Եվ այսպես դիմավորեք խնդրեմ Մարգարիտ Դերանց։ Բարի երեկո։ Բարի երեկո, Հովհանես։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար այս տաքու հարմարավետ տաղավարում։ Շնորհակալ եմ ես հրավերն ընդունելու համար։ Մեծագույն սիրով։ Ուրեմն այսպես, հայ շոուի կարգը այսպիսին է։ Մենք շատ լավ ընկերներ ենք, մենք կարող ենք կյանքում միմյանց դիմել դույով, բայց ես ուզում եմ օգտագործել այս հարթակը, պլատֆորման, ինչպես ասում են, եւ հանդիսատեսի եւ հեռուստադիտողի անունից ձեզ դիմել դուքով։ Հարգարժան Մարգարիտ, եկեք սկսենք սկզբից։ Ձեր նախնական կրթությունը, մանկություն, դպրոց, եթե կարելի է։ Սիրելի Հովհանես, ես ծնվել եմ Ստեփանակերտում եւ 9 տարեկանից տեղափոխվել եմ ընտանիքի հետ Երևան։ Անշուշտ Երևանը շատ մեծ ազդեցություն է թողել իմ ձևավորման վրա եւ ապրում եմ Աբովյան փողոցում, որպես կանոն բոլոր, գիտեք, բոլոր թատրոնները, համերգասրահները, բոլորը մոտակայքում էին Երևանի սրտում, Աստափյան փողոցը։ Աստափյան փողոցում եւ որպես կանոն բոլոր թատերական ներկայացումները ես դիտում եմ պրեմիերաները եւ համերգները այդպես նախընտրում եմ նայել առաջին օրը։ Իհարկե, այդ այդպես իմ ներգրավելը մշակույթային կյանքին կապված չէ տերիտորիալ, որ այդպես ապրում էի Աստափյան փողոցում, կապված է դա նախընտրությունների խնդիր է, որտեղ արվեստը, երաժշտությունը, գրականությունը շատ մեծ բան են իմ կյանքում, կարելի ասել դրանք իմ խթանիչ ուժերն էին, որպիսի ես հետո անդրադառնամ այդպես հետագա մասնագիտությանը իմ թվերի աշխարհը։ Որպեսզի մենք այսօր ունենանք Մարգարիտ Դերանց։ Շնորհակալություն։ Ասեմ, անխոսք Արցախը եւ Սեպանակերտ Արցախի այդպես հոտն ու բույրը դա իմ արյան մեջ է եւ արյանս կանչն է եւ այդ քաղցրությունը
Արցախ երկրի նրա յուրօրինակությունը ես ստացել եմ իմ 3 տատիկների կերպարների միջոցով եւ 3 տատիկներ հետաքրքիր թիվ է ես կուզեի բացեինք սա այսինքն հայրական տատիկիս կերպարը ես ներկայացրել եմ Ջրահարսի Անեցկա էսեի մեջ որը քրտնաձուկ քրտնաձուկ կրկի մեջ է այդ տատիկիս նվիրված մայրական տատիկիս ուշչու տատիկիս կերպարը կա իմ երկրորդ այդպես կրկի մեջ սարերում պահված գաղտնիքը պատվածքի մեջ եւ իհարկե երրորդ տատիկիս պետք է անպայման այդպես իր կերպարը շատ կոլորիտային էր դա իմ մայրիկի տատիկն էր ես իր առաջնեկ որդու որը հայրենական պատերազմի ժամանակ զոհվել է, առաջին դստեր, մորս, առաջին զավակն էի, և ինքը առանձնահատուկ զգացմունքներ ուներ իմ նկատմամբ, և ինձ նախընտրում էր իր թոռներից, ես կարելի ասել թոռան, այդպես զավակն էի, բայց համար առաջին ծորնուհի կարելի ասել, համար առաջին ծորնուհին, այդպես, և շատ խիստ դաստիարակություն եմ ստացել, ընտանեկում առաջնեկն էի և կարելի ասել, որ մեծացել եմ ոչ միայն տոտալիտար երկրում, այլ տոտալիտար ընտանիքում, բայց իհարկե տատիկների այդ սերը հավասարակշռել է ծնողներիս խստությունը, որտեղ սերն է մեզ թևեր տալիս, ի վերջո։ Հատկապես երեխային, չէ։ Այո։ Նախնական այդ դաստիարակության, ձևավորման շրջանում, որքան մեծ է ենթագիտակցական սերը, կլինի ծնողի կողմից, թե մեծ մոր կողմից, մեծ հոր կողմից, սա իհարկե ձևավորում է նրա տեսակը մարդկային։ Եվ այս ջերմությունը ես վստահ եմ, որ հենց փոխանցվել է ձեր 3 հրաշք տատիկներից։ Այո, ես հիմա ուզում եմ այդ սերը ես փոխանցում եմ իմ 3 հրաշք թորնիկներին։ Գերազանց։ Հուսամ, որ այս 3 թիվը չի եզրափակվի թորնիկների հարցում։ Ո՛, Աստված օգնի չէ։ Աստված, որ այնտեղ զրոներ ավելանան եւ 30, 300 եւ այլն եւ այլն։ 5-ն եմ ուզում։ Գերազանց։ Այսպես, մենք ստացանք որոշակի ինֆորմացիա ձեր նախնական կրթության։ Չէ, կրթության մասին չխոսացինք, ավարտել եմ Երևանի ժողովրդատեսության ինստիտուտը եւ այնտեղ կար հրաշալի այդպես ֆակուլտետ կար արևտրի էկոնոմիկայի եւ ապրանքագիտության ֆակուլտետ աշխատել եմ արևտրի մինիստրության համակարգում որպես հետագայում գլխավոր հաշվապահ եւ նաեւ միավորման տնօրեն Գերազանց այսինքն ուսումնասիրել եք ճշգրիտ գիտություններ Այո որպես դպրոցական աշակերտուհի շատ ունիվերսալ է եւ տեխնիկական գիտությունները եւ հումանիտար առարկաները բոլորը հասու էին ինձ անխոսք շատ գրկասեր եմ եղել երբ որ եկավ մասնագիտության ընտրության հարցը այդպես ծնողների միջամտությունը ունեցավ ազդեցություն այո ես ասի ուզում եմ ինչպես դուք ուզում թատերական հայրս այդպես հակաճառեց եւ ասեց որ ազգի բոլոր կանայք լուրջ մասնագիտություններ ունեն, լուրջ կանայք, այդպես դե գիտեք այդ մտնոլորտը հայաստանյան, այդպես մշակույթը այդպեսին էր, ասի բանասիրական, ասաց, որ շահեկան չէ։ Եվ այդպես հորեղբորս հետ, այդպես խորհրդակցեցին եւ ասին ավելի լավ է տնտեսագիտական այդ ժամանակ շատ այդպես մասսայական եւ հարգված ֆակուլտետ էր դա եւ հորեղբարս ասաց որ նաշը ռիտեչկա բուդիթ մինիստրմ տարգովլի շոպրալ Ну, конечно, իհարկե, այդպես չգիտեմ թարգմանելու կարիք չէ, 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 լավ, բոլոր նրանց համար, ովքեր ռուսերենին լավ չեն տիրապետում, այսպես ասած, ասեմ, որ մեր Մարգարիտ Դերանցի հորեղբայրն ասել է, որ մեր Իտան պետք է դառնա առևտրի նախարար։ Բայց դարձա միավորման տնօրեն։ Եվ չեք ափսոսում, չէ՞։ Որովհետև մասնագիտության համար այսինքն փոխելու համար էս ամենը եւ դառնալու համար Մարգարիտ Դերանցի վերջո չզղջակ իհարկե ոչ եւ գիտեմ որ ծնողների խորհուրդը հաճախ իմաստուն է ես հետ չեմ նայում որովհետեւ իրականում տնտեսագիտությունը ինձ կերակրել է եւ Հայաստանում եւ եղել եմ ամուսնուս օգնականը ոչ միայն տնային գործերում երեխաների դաստիարակության այլ ուղիղ այդպես ես եղել եմ այդպես ֆինանսական իր օգնականը եւ դա օգնել է նաեւ էմիգրացիա այս տարիներին այս մակարումների ժամանակ Գերակրել է իմ ընտանիքը, ինձ եւ իմ զավակներին։
Գերազանց։ Շնորհակալություն ես գեղեցիկ ինֆորմացիայի համար։ Ես պետք է ներողություն խնդրեմ եւ ընդհատեմ մեր խոսակցությունը, մեր հարցազրույցը կարճատև գովազդային դաթարով, այնուհետեւ վերադառնանք ստուդիա եւ շարունակենք մեր հարցազրույցը Մարգարիտ Դերանցի հետ։ Մնացեք մեզ հետ։ Երևան պրինտինգն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2070 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան պրինտինգ։ Երևանի սրտում հանրապետության 58-րդ Վերնիսաժի հարևանությամբ գործում է Mason հնաոճ իրերի խանութ սրահը, որտեղ վաճառվող իրերի շքեղ տեսականին ձեզ մտովի կտեղափոխի վերածննդի դարաշրջան։ Անտիկ արվեստի աշխարհ։ Այստեղ դուք կարող եք տեսնել բարձրարժեք արվեստի այնպիսի գործեր, որոնց համարժեքը ցուցադրվում է աշխարհահռչակ թանգարաններում։ Մեր հմուտ մասնագետները հաշված րոպեների ընթացքում բացարձակ անվճար կգնահատեն ձեր հնաոճ իրերն ու կօգնեն վաճառքի հարցում։ Mason. Բարձրարժեք արվեստի աշխարհ։ Որոնաշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, խոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ եւ այլն։ Glendale Physical Therapy and Rehab Center-ի համոտ մասնագետները կօգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները՝ բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ դրսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ Glendale, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։ Մենք վերադարձանք ստուդիա եւ այժմ ասեմ, որ մենք զրուցում ենք արձակագիր եւ գրական մշակութային գործիչ Մարգարիտ Դերանցի հետ։ Ինչու այսպես ներկայացրեցի, որովհետեւ գրական մշակութային մշակութը առհասարակ իր մեջ ներառում է ամեն բան, հա, հասկացողություն։ Ես սիրում եմ եթերում ասել իմ հյուրերի մասին այն, ինչ որ իրականություն է եւ այն, ինչ որ զգում է մեր հեռուստադիտողը։ Ես գտնում եմ, որ դուք իսկապես մշակութային մարդ եք, ձեր խառնվածքով, ձեր տեսակով։ Հիշում եք այս մի անգամ ոչ թե կոմպլիմենտ, այլ զրուցում էինք, ես ասացի, որ ես ձեզ մոտ տեսնում եմ գիտակցված ռոմանտիզմ, հա, գիտակցված ոչ թե միտումնավոր, այլ գիտակցված ռոմանտիզմ, որը հենված է բարձր գիտակցության վրա։ Կին, որի աչքերի խորքում դու տեսնում ես միտք, ամուր կուռ, կայուն միտք, հաստատուն ամրություն, բայց այդ ամենը շղախվում ու պարորվում է կանացիության քողով, որը շատ հաճելի է։ Շփման եւ առհասարակ ցանկացած կապի համար կլինի դա բեմ հանդիսատես, կլինի դա այս գեղեցիկ գրքերի միջոցով, հա, ես ուզում եմ… Շնորհակալություն Հովիկ մեծ արման համար։ Ինչի համար, չէ, ես եմ շնորհակալ, որ դուք այսպիսին եք, լավ։ Ուրեմն ես ուզում եմ մենք անդառնանք Մարգարիտ Դերանց տեսակին, հա, ինչպես և որ տարիքում հանկարծ զգացիք, որ ձեր մեջ կուտակումներ կան, որ դուք ուզում եք այս ամենը հանձնել այս սպիտակ թղթին եւ ստեղծել այսպիսի ստեղծագործություններ, ինչպիսին որ դուք ստեղծում եք։ Հովիկ ջան, ասեմ, որ տարօրինակ գրքասեր եմ եղել, մոլերանտ, այդպես մոլագար, այդպես մոլիբարերը կարող եմ շատ ասել, եւ Եվգենիայի գիմնի մեջ հիշում եք, չէ՞, կա Տատյանայի կերպարը, եւ կարծես թե այդ կերպարը շատ մոտ էր ինձ։ Ես անընդհատ այդպես ինձ տեսնում են գիրկարդալուց, եւ այդ իմ առանձնությունը, գրքերը շատ մեծ նշանակություն ունեին ինձ համար, դա իմ անուրջների աշխարհն էր։ Շատ լավ։
Անխոսք երբ որ ներգաղթեցի նահանգներ, դժվարային տարիներ էին, դեգերումներ եւ դժվար էր։ Դավաուց էր կներեք, որ հարցնում եմ։ 2003-ին մենք երկու զավակների հետ եկա նահանգներ, ամուսնուս մահից հետո, եւ մենք այդպես ծանր հոգեկան այդպես վիճակում էինք, այդպես ծանր կորուստից հետո, եւ սկսվեց էմիգրացիա դեգերումները, եւ ասեմ, որ իմ էմիգրացիոն այդպես թղթաբանությունը շատ ուշ եղավ, եւ ես սկսեցի աշխատել այնպիսի աշխատանքներ, որ բավականին այդպես անծանոթ էր ինձ, այդպես ամենածանր չարքաշ տկնաճան աշխատանքը, բեքրի, ֆլայերներ էի բաժանում, ամենատարբեր բաներ եմ արել, ես մարզում էի այդպես հիվանդ երեխաներին աշխատավայրում, իհարկե աստիճանաբար անցա նաև հաշպապահություն, բայց ինձ թվում է կյանքի այդ փորձառությունը շատ օգնեցին ինձ, դա հսկայական փորձառություն էր, եւ ես կասեի, որ էմիգրացիան դա սոցիալական, հոգեբանական, իրավական, այդպես կարելի ասել շոկ է։ Շատ լավ, կա այդպիսի բան, ասում են չէ մշակութային շոկ, այո, եւ ես ինձ թվում է այդ փորձառությունը, եւ ես հիմա գրքերի մեջ ունեմ ծյուրացող վարարանի մոտ աշխատող կին, եւ ես այդ կանանցից մեկն էի, դրա համար այդպես իմ հերոսները այդքան բնական են, եւ վերջերս զարմանալիորեն շատ հաճախ ինձ ասում են, քո անունը Արուս է, բայց զարմացած նայում եմ, հետո հիշում եմ, որ կերպարը մտածում եմ, որ դա ես եմ, այդպես։ Գիտեք ինչու է երբեմն լինում այդ կարծիքը, որովհետեւ ձեր մի քանի գործերի հենց վերնագրի տակ ասվում է, որ հիմնված է իրական պատմության վրա, հա, քրտնաձուկը, հա, նույն կերպ։ Կան շատ իրական պատմություններ, կան նաև երևակայական զուտ պատմություններ, այո։ Ես ուզում եմ հերթով անդրադառնալ գրքերին, հա, ուրեմն ես իմ հաղորդման ֆորմատը այնպիսին է, որ ես երբեմն այսպես հենց մի անգամ ցույց եմ տալիս, հա, ասելով, որ որպեսզի կազմը նաև ծանոթ լինի մեր հեռուստադիտողին ձեռք բերելու համար, կասեք, թե որտեղից կարող են գիրքը ձեռք բերել։ Հանրային գրադարանում կա, օրինակ, մեզ մոտ։ Այո, կա Գլենդելի կենտրոնական գրադարանում, կա Դաունթաունի գրադարանում, եւ մի շարք գրադարանում, որ գուցե ես տեղյակ չեմ, որովհետեւ գիտեմ, որ գրադարանները պես այդ եւ ապրիլ գրատունը։ Ապրիլ գրատունը զբաղված է, այդ։ Ուրեմն Մարգարիտ Դերանց քրտնաձուկ, հիշեք, այսպիսի աբսուրդ անվանում, բայց հետաքրքիր, որը որ մի անգամայն արդարացվում է, եթե կարդաք գործը, ինչը զարմացրեց, ու եւս մեկ անգամ ես եկա նրան, որ ասում եմ, գիտակցված ռոմանտիզմ, ու այս փխրուն Մարգարիտ Դերանցը որտեղից այսչափ դետալային ինֆորմացիա ամերիկյան կալանավայրի մասին, այնքան հետաքրքիր էր այդ նրանց այդ ալյումինի բաժակները կտրելու ու սրիչներ սարքելու, իրենց ոտքի մազոլները մշակելու եւ այլն, եւ այլն, ես կարթացի որ բժիշկն է պատմել, բացի դրանից ես բարեկորցական չի կարող այսպեսի դետալներ ձեզ ասել, հա, կապույտ ֆորման խորհրդանշում է ավելի սուր հանցագործությունները կամ օրանջ ֆորման մեկ ուրիշ բան, գիտեք, հետաքրքիր է, ոչ ես այցելել եմ, ասեմ, բրավո, հետաքրքիր է ոչ միայն փաստը, որ դուք ես ամենը ներկայացնում եք, հետաքրքիր է երևույթը, որ ես ամենը ձեզ այնքան է հետաքրքրում, որ դուք հանձնում եք թղթին, այս է մշակութի գործչի հետաքրքիր յուրօրինակությունը, որ նրան կարող է հանկարծ այնպիսի բան հետաքրքրել, որ դատելով նրա արտաքինից կամ նրա ձայնի մեղմությունից, դու երբեք չես մտածի, որ ներքևում, ներսում այդպիսի կուռ ամրակուր մի անհատ է կանգնած, այ հետաքրքիր է, ես ամենը ցույց է տալիս նաև ձեր ուժը, ինչը որ շատ գեղեցիկ է, կոնտրաստն է հետաքրքիր, գիտեք, այ արցակը, ասեմ, արցակը դա մտածողություն է, նախոս, եւ ի տարբերություն բանաստեղծությանը, որ էմոցիոնալ պորտկում է բարիտակ, ինձ թվում է լավ արցակագիր գրելու լինելու համար շատ կարևոր է կենսափորձը, ես գտնում եմ, որ ավելի հասուն տարիքում մարդ ավելի շատ ասելիք ունի, եւ հաճախ ես նաեւ ասում եմ, որ արցակը դա նաեւ մաթեմատիկա է, որտեղ նաեւ երկրաչափություն,
նաև ինչ որտեղ գծագրություն, որտեղ դու պետք է պատկերացնես եւ այդ քո puzzle-ային մտածել մտքերը բերես եւ դնես կուր պատկերի մեջ։ Գերազանց։ Սարկես երաչափ եւ բերես տեղավորություն, դարձնես իրական։ Մի քանի հարթության մեջ կարող է դալինել։ Այստեղ հետաքրքիր է նաեւ տղամարդկանց բաժնի ամբողջ դետալները նկարագրելը եւ կանանց բաժնի դետալները նկարագրելը եւ այդ կանանց կոկետությունը բժշկի նկատմամբ ամեն անգամ ավելի տկտնկոցներ իբր շատ ավելի ցավոտ են վերքերի մշակումները եւ այն այս ամենը շատ հետաքրքիր, շատ հուզիչ ու գիտեք, կարդալուց հետո հասկանում ես, որ մարդկային պատմությունը յուրաքանչյուրի հետ կարող է տեղի ունենալ այս ամենը։ Ամենամեծ պատմությունը դա կյանքն է։ Կյանքն է։ Եվ անխոսք ես գտնում եմ, որ այդ պատմությունը իրական լինի, թե երևական, իրական լինի, կարևորը, որ դա անցնում է գրողի մաղով, եւ շատ կարևոր է գրողի անհատականությունը։ Դու կարող ես շատ հմուտ լինել, ասեմ, որ ես այդպես բանասիրական կրթություն չունեմ, կարող է շատ համոզ դու տիրապետես գրիչին, բայց ինչպիսին է քո անհատականությունը, ինչպիսին են քո զգացմունքները, ինչպիսին են քո բնազները որպես գրող, ինչպիսին է քո մտածողության լայնությունը, խորությունը եւ բարձրությունը, շատ կարեւոր է։ Շատ լավ։ Ես ստիպված պետք է եւս մեկ անգամ ընդհատեմ մեր հարցազրույցը գովազդային կարճ դաթարով, այնուհետեւ վերադառնանք ստուդիա եւ շարունակենք մեր զրույցը մեր հարգարժան Մարգարիտ Դերանցի հետ։ Մնացեք մեզ հետ։ ՀԱԶԱՐ 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net Երևան Printing։ Երևանի սրտում հանրապետության 58-րդ Վերնիսաժի հարևանությամբ գործում է Mason հնաոճ իրերի խանութ-սրահը, որտեղ վաճառվող իրերի շքեղ տեսականին ձեզ մտովի կտեղափոխի վերածննդի դարաշրջան։ Անտիկ արվեստի աշխարհ։ Այստեղ դուք կարող եք տեսնել բարձրարժեք արվեստի այնպիսի գործեր, որոնց համարժեքը ցուցադրվում է աշխարհահռչակ թանգարաններում։ Մեր հմուտ մասնագետները հաշված րոպեների ընթացքում բացարձակ անվճար կգնահատեն ձեր հնաոճ իրերն ու կօգնեն վաճառքի հարցում։ Mason. Բարձրարժեք արվեստի աշխարհ։ Ողնաշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, խոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ եւ այլն։ Glendel Physical Therapy and Rehab Center-ի համոզ մասնագետները կօգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները՝ բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ դերսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ Glendel, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։ Մենք վերադարձանք ստուդիա եւ ես հիշեցնեմ, որ մենք այսօր զրուցում ենք արձակագիր Մարգարիտ Դերանցի հետ։ Ես ուզում եմ, որ մենք անադառնանք բոլոր գրքերին, մեկ առ մեկ, ինչու, որովհետեւ շատ կարեւոր է այսօր ներկայացնել բոլոր այն մարդկանց, ովքեր որ իսկապես զբաղվում են գրական արվեստով, հա, թույլ տվեք այդպես ասել, որովհետև մշակույթի ամենահզոր ճյուղերից մեկը, սյուներից մեկը։ Եվ սա տարածական արվեստ է այն իմաստով, որ կարելի է տպել եւ փոխանցել սերնդեսերունդ, ժամանակի մեջ ապրել ու անմահանալ, հա։ Խոսենք այս գրքի մասին։ Այո, այս գիրքը տպագրվել է նահանգներում, մեր սիրելի Երևան Printing-ում, դուք էպես գովազդում եք։ Հարգարժան, այո, Սարգիս Թոփալյանը։ Իմ սիրելի Սարգիս Թոփալյանի մոտ։ Lifetime, lifetime հովանավորը մեր։ Այո, եւ այնտեղ շատ լավ մթնոլորտ է։
Այո, եւ այս գիրքը կա բոլոր գրատներում, նահանգներում, Սարդարաբադ եւ նաեւ Կապրիլում։ Ցավոք սրտի փակվել է, թե փակվում է, ընթացքի մեջ է պերջ այդպես գրատվում։ Հա, լսեցի, լսեցի։ Ձեր աստված որ չփակվի։ Ես ձեր թույլտվությամբ ուզում եմ վերադառնալ այստեղ մեր քրտնաձուկ գրքին եւ ես ուզում եմ, որ դուք ներկայացնեք, թե 21-րդ դարի արդեն։ Դարի, այո, այո, այո։ Ես որովհետև ձևակերպումը կարծես չկարողացա ճիշտ անել, որպեսզի ճիշտ լիներ, ես կուզեի, որ դուք ինքներդ այս անկյունում տպված մենք ունենք 21-րդ դար, հա։ Խնդրեմ բացատրությունը, լավ, եթե կարելի է։ Գիրքը տպել է Անտարես հրատարակչության կողմից, ասեմ, որ ամենաառաջատար հրատարակչություններից մեկն է եւ մեր վարչապետի գիրքը նույնպես տվել է այդ հրատարակչությունում եւ ես ու վարչապետը նույն խմբագիրն ունենք։ Գերով։ Այդպես պատահականություն է կամ զուգադիպություն։ Եվ նրանք ունեն տարբեր շարքեր, ունեն Նոբելյան շարք, ունեն Պարտադիր գրականության շարք եւ ունեն ժամանակակից արձակ շարք, որտեղ զետեղված են այնպիսի, այդպես ինձ շատ պատիվ է լինել նման հայտնի արձակագիրների շարքում, ինչպես Գուրգեն Խանջյանը, ինչպես Հրաչյա Սարիբեկյանը, ավելի երիտասարդ Գրիգը, Արամ Պաչյանը, Նարինե Կրոյանը, եթե ինչ որ ես իրազերկ չեմ, որոշ մարդկանց անունները մոռացել եմ տալ, թող ներող լինի։ Շատ լավ, իմ հարգարժան Գուրգեն Խանջյանը իմ ավակընկերը, որի Բոլերո պիեսը իրականացվեց դրամատիկական թատրոնում Արմեն Խանդիկյանի կողմից, իմ մայեստրոյի, եւ ես խաղացի առաջին տղամարդը, գիտեք ինչ հզոր պիես էր գրել Գուրգեն Խանջյան եւ դուք ինձ տարակ 30 տարի հետ իմ հիշողությունը։ Այո, նա հիմա իր դպրոցը ունի, իր հետնորդները ունի, այո։ Եվ ես կուզեի, որ մենք խոսեինք Եվրոպայում, Ֆրանկֆուրտում, եթե չեմ սխալվում, մեկ շաբաթից ավել այս գիրքը… Հոկտեմբերի 15-ից 19-ը Ֆրանկֆուրտում միջազգային բավականին հայտնի հեղինակավոր փառատոնում մասնակցեց նաև իմ հրատարակչությունը, ես այդպես կարող եմ ասել Անտարես հրատարակչությանը, եւ շատ գրքերի հետ, նաև այդպես Գուրգեն Խանջյանի գրքերի հետ, նաև այդպես ներկայացվեց իմ քրտնաձուկը։ Ինչու ենք մենք այս ամենը մեր եթերում ասում, որպեսզի բոլոր նրանք, ովքեր ընթերցել են կամ պատրաստվում են ընթերցել, հասկանան, թե ինչպես է գնահատվում այն նույն ստեղծագործությունը, որը իրեն գնահատել են երբևիցե կամ գնահատելու են, ինչպես է գնահատվում նաև աշխարհի կողմից, նաև Ֆրանկֆուրտում, նաև Հայաստանում, նաև Արցախում, ամենուրեք։ Սա շատ կարևոր է։ Ես համարում եմ սա հաղթանակ եւ ուզում եմ ձեզ շնորհավորել։ Շնորհակալ եմ։ Իրականում հաճելի փաստ է իմ համեստ կենսագրությանը։ Շատ լավ։ Ես եւս 3 գիրք ուզում եմ մենք այսպես մի քիչ ավելի արագ ներկայացնենք, որովհետեւ ես շատ կարևոր թեմա ունեմ։ Շոշափելու։ Շատ լավ։ Սեր եւ էմիգրացիա, այս գիրքը ուրեմն դպրոց Անտարես հրատարակչության նախաձեռնությամբ եւ այս գիրքը ինձ հայտնի դարձրեց Հայաստանի գրական շրջանակներին եւ ճանաչում բերեց Հայաստանում։ Դա 2017 թիվն էր եւ ես գտնում եմ, որ իմ բախտը բերել է, որ ես այդպես կարծես համագործակցում եմ այդ հրատարակչության հետ, որոնք շնորհանդեսներ արեցին, գրքերս ներկայացրեցին շրջաններ, գրադարաններ։ Ես ներողություն ընդհատելու համար, դուք արդեն ինձ բերեցիք իմ հաջորդ հարցին, ես ուզում էի գրքերի թեման, ձեր գրքերի թեման փակել եւ սկսել մյուսների գրքերի թեման, բայց արդեն դուք աշխարհաբար ուսավոր կերպով մոտեցաք իմ հարցին, թույլ տվեք ես հարցս ձևակերպեմ այսպես։ Դուք բացահայտ օգնում եք մեր նորաստեղծ կամ ինչպես ասեմ նորացին, մի քիչ իրոնիկ կարող է հնչել, բայց մեր գրողներին, երիտասարդներին, ովքեր որ հնարավորություն չունեն տպագրելու իրենց գործերը, ովքեր հնարավորություն չունեն գրքի շնորհանդեսներ կազմակերպելու, եւ ես ասեմ, որ Մարգարիտ Դերանցը օգնում է նրանց, օգնում է բարիս ամենալայն իմաստով եւ բարիս ամենատարբեր իմաստով, եւ իր կապերով եւ ֆինանսապես, սա շատ կարեւոր երևույթ է։ Այո, գիտենք, որ Հայաստանը անկախության շրջանից
հետո կա սոցիալական անապահովություն, կա գործազրկություն, և ես կասեի մի քիչ բառը գուցե շատերին այդպես հաճելի չլինի, կա սոցիալական դժվարություն. Եվ անխուսկ, երբ որ տեսնում եմ շնորհալի գրող, որը հնարավորություն չունի գիրքը տպելուն, ես իմ համեստ մասնակցությունը ունենում եմ այդ գրքի լույս աշխատալուն։ Ես կուզեի հարցնել, ինչպես է կազմակերպվում դա, մի քիչ տեխնիկական մասին առադառնանք։ Հայաստանում կա մարդիկ, որոնք տեղյակ են պահում, ես տեղյակ չեմ պահում, և դա ինձ ավելի, ես այդ առումով ես ավելի հանգիստ եմ, որտեղ գիտեմ, գումարը գնում է դեպի կարիքավորը և իհարկե ծանոթանում է պոեզիայի և ստեղծագործությանը։ Շատ լավ։ Մարգարիտ Դերանցը ընթերցում է նրանց գործերը հետո, նոր փորձում հովանավորել, թե երբ մեն վստահում եք արդեն ձեր վստահված անձանց և… Այո, շատ այդպես ասեմ, որ ցանկալի է, մեծ ցանկություն ունեմ։ Համենայնդեպս շատ խիստ կարմիր գրչով չեք այսպես ունենալ։ Ավելի շատ հնարավորություններ ունենամ դա անելու, բայց իմ համեստ հնարավորությունների չափով մասնակցում եմ, վերջերս օրինակ եղավ մրցանակաբաշխություն Մարգարիտ Դերանց անունով, և այդպես երիտասարդ արձակագիր շահեց, որը նաև արցախյան բանակի զինվոր էր։ Երազանց, հետևելով մշակութային կյանքին նաև էստեղ, Միացյալ Նահանգներում, ես տեսա, որ դուք էստեղ նաև մեր հարգարժան ունե Հավետիսյանի հետ համագործակցեցիք, այո, համագործակցում եմ, երկի շնորհանդես է, այո, եթե հաճելի առաջարկը լինում, այդպես սիրով, այդպես համագործակցում եմ եւ բարև մշակութային կենտրոնի հետ եղել են միջոցառումներ, բանաստեղծուհի բավականին ռուսալեզու հայ բանաստեղծուհի, որի գրիչը ես սիրում եմ, նունեի հետ արեցինք Նելայավակովայի շնորհանդեսը, նաև Իրանահայ միությունում եւ Հյուպատոսարանի հետ միասին արեցինք Սաքի Մուրադյանին, լեգենդար Սաքի Մուրադյանին նվիրված այդպես շնորհանդես, նաև շատ հետաքրքիր էր մի քանի ամիս առաջ Համբար սրահում, այդպես արմատյան թեմի առաջնորդարանում, Հովնան արքեպիսկոպոսի առաջնորդությամբ, Իրանահայ ժամանակակից արձակը և կա Խաչիկ Խաչեր արձակագիր, որը նաև թարգմանիչ է, և ինձ համար զարմանալի էր, իմանալով իրանական, դասական, այդպես մշակույթը, Ֆիրդուսին, Հաֆիզը, ինձ համար այդպես անծանոթ էր ժամանակակից իրանական արձակը, և դա նաև հայտնություններ ինձ համար, որը շատ գեղեցիկ անցավ, անխոս ծանոթ ենք և գերմանական, ֆրանսիական, ամերիկյան, ռուսական արձակին, բայց ժամանակակից իրանական արձակը ինձ համար հայտնագործություններ։ Հայլուն են, ես ունեմ առաջարկ Վարանդի ստեղծագործությունը խաղալու, ներկայացնելու, մենա ներկայացում, նա գրել է հատուկ ինձ համար, տա աստված, որ մի օր ներկայացնեմ, ենպես որ իրանահայ մշակույթը դեր դարեր առաջ, կարծում եմ, որ իրեն ասել է ու պարկաստով, որ ձեր ասացիպես մինչ օրս, այո, ժամանակակից հետաքրքիր է, այդ թեմաները, օրինակ, մայրը լքվում է զավակին, այսինքն այդ շարժարիտը երեխայի լքման լրիվ տարբեր է ֆրանսուհու մոտ, ռուս կնոջ մոտ և հայուհու մոտ, և լրիվ տարբեր է պատճառը Իրանում, և դու ծանոթանում ես մի հզոր մշակույթի հետ և հոգեբանության հետ, և գտնում եմ ընդհանրապես, որ արձակը ավելի շահեկան է մշակույթների մերցեցման համար, որովհետև հաճախ բանաստեղծությունները թարգմանելուց շատ է կորում, իսկ… Թարգմանության մասին ասում են, չէ, դա ծաղիկ է, ապակ է շրջանակի մեջ, այսինքն ապակու տակ դրված ծաղիկ է, տեսնում ես գեղեցկությունը, բայց խոտը չես զգում, հա, ինչը որ խաղթվեց Մասեյանի թարգմանությունից հետո, երբ նա Մասեյանը մեր հանճարեղ թարգմանել Շեքսպիր, ասացին, որ
Սա այնպիսի թարգմանություն է, հա, որ այս դեպքում չես կարող ասել, ամբողջ բույրը զգացվում է, գիտեք չէ, որ հայերեն թարգմանված Շեքսպիրը ասել է, ամենահաջողվածն են աշխարհում համարում։ Եվ ինձ թվում է պատահականություն չէ, որ մենք ունենք Համլետներ, որ հայերը իրենց զավակների անունը դնում են Համլետներ, որտեղ դա այդ հաջող թարգմանությունը, երբ որ կարծում ենք Շեքսպիր, մեզ թվում է, որ դա գրվել է հենց հայերեն։ Հազար 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատուն։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing. Երևանի սրտում հանրապետության 58-րդ հասցեում Վերնիսաժի հարևանությամբ գործում է Mason հնաոճ իրերի խանութ սրահը, որտեղ վաճառվող իրերի շքեղ տեսականին ձեզ մտովի կտեղափոխի վերածննդի դարաշրջան։ Անտիկ արվեստի աշխարհ։ Այստեղ դուք կարող եք տեսնել բարձրարժեք արվեստի այնպիսի գործեր, որոնց համարժեքը ցուցադրվում է աշխարհահռչակ թանգարաններում։ Մեր հմուտ մասնագետները հաշված րոպեների ընթացքում բացարձակ անվճար կգնահատեն ձեր հնաոճ իրերն ու կօգնեն վաճառքի հարցում։ Mason. Բարձրարժեք արվեստի աշխարհ։ Ողնաշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, հոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ եւ այլն։ Glendale Physical Therapy and Rehab Center-ի հմուտ մասնագետները կօգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները՝ բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ ներսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ Glendale, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։ Շատ լավ։ Թույլ տվեք անդրադառնալ նաև այս երկու գրքերին։ Խնդրեմ։ Ուրեմն Սարերում պահված գաղտնիքը, սա իմ երկրորդ գիրքն է եւ գրախոսել է այդպես բանաստեղծ Գևոր Քրիստինյանը, ասեմ, որ նա շատ այդպես մեծ լումա ունի համայնքում, այդպես այդ գրական հետքերը միջև հիմա ինձ թվում է, որ կան, դա ինքն է, որտեղ գրախոսել է բոլորին անխտիր եւ բավականին այդպես տքնաջան աշխատանք է տարել։ Անտալոբանը նախաբանը գրել է ինքը, ասեմ, որ գիրքը չկա։ Այս գիրքը սպարվել է, ուրեմն 200-200 տպականակով։ Պետք է սխալ նուղել, պետք է վերատպագրել եւ փոխանցել գրադարաններ, որպեսզի մեր հերոստատիտողը գրադարաններում կա միայն։ Օ, գրադարաններում կա, վերջացավ, կնշանակի կա։ Գրադարաններում չկա։ Գրադարաններում չկա։ Շատ լավ, ուրախ եմ, որ այն սպարվել է, որովհետեւ այսօր եթե մարդիկ գիրք են գնում, կնշանակի ամեն ինչ վերջացած չէ։ Եվ կխնդրեի վերջինը, եթե կարելի է, ներկայացնեիք։ Սա բյուրեղապակյաց աղկամանը, գիրկը գրել եմ գնացքում, շատ լավ, որովհետև դուստրս ապրում էր Բրբանքում և որդիս ապրում էր Սանդիեգոյում, և ես երկու քաղաքների արանքում այդպես իմ երկու թուրնիկներին պահում էի եւ գնացքում հաշվապահություն էի անում QuickBook-ով։ Չա։ Եվ գրում էի, ստեղծագործում էի, եւ Գևոր Քրիստինյանը, երբ որ տեսավ, ինքը ասեց, զարմանալի է, որտե մարդիկ սկսում են կարճ հոդվածներից, բանաստեղծությունից, պատմվածքից, դու միանգամից դիպակ ես գրել, եւ շատ ոգեշնչեց ինձ, ասաց, որ դա աստվածատուրիկ է։ Եվ շատ գոհ եմ, որ քո կյանքի ճանապարհին հանդիպում են մարդիկ, որոնք ես ոգեշնչում են, բարձրացնում են, թևեր են տալիս եւ տալիս են այն համոզմունքը, որ դու սկսում ես ինքդ քեզ հավատալ։ Գերազանց։ Եվ չնայած բանասիրական կրթություն ես չունեմ, բայց
հետագայում շատ գրաքննադատներ գրել են գրքերիս մասին, բայց ուզում եմ առանձնացրեցի Գևոր Քրիստինյանին, ուզում եմ նշել հոգեբուժ արձակագիր Վարդգես Դավթյանին. Կան գրախոսներ, բայց կան գրախոսներ, որ կարդում ես, մտածում ես, փոքրիկ տարբերությամբ այս գրախոսականը կարելի է կրկնել մեկ ուրիշ անձի վերաբերյալ, եւ դու հատկապես գնահատում ես այն գրախոսականները, որոնք մանրամասնորեն մտել են քո գրքերի մեջ եւ նկատել են քո առանձնահատկությունը։ Եվ Վարդգես Դավթյանը շատ հետաքրքիր այդպես բան ասեց, որ Մարգարիտ Դերանցի, եւ կարծես թե ձեր մտքի շարունակությունն է, ասեց Մարգարիտ Դերանցի սենտիմենտալիզմը բնավ նման չէ ժորսանդի և Սրբուհի Թուսյավի սենտիմենտալիզմին, նա ինտելեկտուալ սենտիմենտալիզմը և նման է Ֆրանսուազաս Սագանի արձակին։ Շատ լավ, գերազանց։ Մինչ ես կհայտնեմ իմ շնորհակալությունը, ես ուզում եմ ձեր այցը իմաստավորել նաև մի փոքրիկ անակնկալով, լավ, թույլ կտաք ձեզ անակնկալ մատուցել։ Անակնկալները միշտ էլ հաճելի են։ Գերազանց։ Այս գեղեցիկ անակնկալը ձեզ, լավ, մեր հովանավոր Flower Gardens and Gifts, մեր նոր հովանավորի կողմից ծաղկեփունջը ձևավորեց Արփին, Florist designer Arpin, որի աշխատանքի ընթացքում ես սկսեցի ամեն ճյուղը ավելացնելու զարմանալ, հետո ավելի զարմանալ, հետո հիացա։ Շատ գողտրիկ գեղեցիկ։ Ես ասեմ, որ մեր ֆլորիստները ամեն անգամ, ազնիվ խոսք, կարծես կանխազգում են մեր հյուրի գույնը նախընտրած։ Հիմա ես զարմանում եմ, որ տեսնում եմ այս գեղեցիկ գունատ վարդագույնն է նախընտրել և Մարգարիտ Դերանցը, և մեր ֆլորիստ դիզայներ Արփին, հա, ինչ, սա միայն կարելի ողջունն է։ Վարդագույն է, կարվագույն է, և իրականում շատ եղեցիկ է, ես կասեի, որ սիրելի հեռուստադիտողին, որ հայ շոհում դա ասպետական հաղորդաշար է, որովհետև բոլոր կանանց զարդարում եք ծաղիկներով և առանց ծաղիկների ոչ մեկ տուն չի վերադարում։ Աշխատում ենք, որքան հնարավոր է ընդգծել ձեր գեղեցկությունը նաև ծաղկեփնջով և խորին շնորհակալությունը նախ հրավերն ընդունելու համար և մասնակցելու համար այս գեղեցիկ շոուին։ Իսկ վերջում ես ուզում էի ասել այսպիսի մի բան, սովորաբար դերասաններին ասում են, այ որ դու խաղում ես, դա քեզ հետ տեղի ունեցել կամ մի բան, հա, ձեր ստեղծագործություններից մեկը, որի վերնագիրը ես հիմա չեմ ասի, դուք կկռահեք, պատմում է հրեշտակուհու մասին, որը շատ հուզիչ պատմություն է, շատ ինձ դուր եկավ, ես ինքս ընթերցեցի, ինչու ասեմ, որովհետև վերնագրի տակ փակագծերում ասվում է, որ իրական դեպք է, որը պատմել է հենց ինքը նկարիչը, ես որ կարդացի նկարիչ բառ, ասինց հետաքրքիր տեսնեմ նկարիչն ինչ է պատմել, շատ հուզիչ ու գեղեցիկ պատմություն էր պատմել, հա, այս հրեշտակներից որևէ մեկը Մարգարիտ Դերանցն է, թե ոչ, կամ են Սևաչյան, կամ, ես հասկացա, որ դու Կապուտաչյա կնոջն եք ընտրել որպես հրեշտակուհի, որտեղ նա է խոշտանգվում, նա է ավերվում, ի վերջո, բայց նա էլ իր տեսակի մեջ խոշտանգված է, չնայած որ մոր խորորդով նա փրկվում է խոշտանգումից, չի նախընտրում այդ տղային, բայց այն ու ամենև, ես այսպես պատմություն ասում եմ, որպեսզի մեր հեռուստադիտողը իմանա, թե ինչ հետաքրքիր գործեր ունի Մարգարիտ Դերանցը, գնան ու սկսեն ընթերցել, դուք ինքներդ առնչվում եք որևէ կերպ այս հրեշտակուհիներից որևէ մեկի հետ։ Հրեշտակուհիներից մեկը դա իմ քրոջ կերպարն է, մյուսը, այդ կնոջը շատերը կարող է տեսնեն իմ լուսանկարների մեջ, իրական կերպար է և իրականում, այդպես ամերիկացիներ ասում են սրվայվեր, փրկված է, կարող եմ ասել։ Այսինքն Կապուտաչի հրեշտակուհին ձեր բարեկամուհին է, ընկերուհին է, որը այստեղ է, իսկ Սևաչյան ձեր քույրն է։ Այո, ես բացեցի բոլոր գաղտնիքները։ Այսինքն երկու պատմությունները և իմ երևակայությունները միացան և ստեղծվեց այդ պատմությունը, և նկարչի պատմածը, և քրոջից հետ կապված պատմությունը, և նաև իհարկե իմ վառ երևակայությունը։ Շատ լավ, և որ ստեղծագործության մասին էր խոսքը։ Նահատակված հրեշտակը։ Այ ուզում էի, որ դուք ինքներդ ասեք այն փաստը, որ շատ հաճախ
այն ինչ որ ներկայացնում է գրողը, արձակագիրը կամ բանաստեղծուհին, այս ամենը տեղի են ունենում նրանց հետ։ Այս ամենը նրանց կյանքի, ճակատագրի մի մասն են։ Ինչպես որ դերասանի մոտ միս ու արյուն են կերպարները, այդպես էլ ձեր ստեղծած կերպարները, չէ՞ որ ձեր մի մասն են, կամ ձեր քրոջ, կամ ձեր բարեկամողով։ Ես կասեի, որ կենսագրություն ունեցող գրողը պետք է կենսագրություն ունեցա, այո, եւ կենսագրություն ունեցող մարդու գրիչը անշուշտ շատ հետաքրքիր է եւ տարապած մարդու, հատկապես երբ նա կոմպլեքսներ չունի իր կենսագրությունը ներկայացնելու հասարակությանը։ Քաջություն է պետք ասել, որ առաջին գիրքը գրելուց հետո եւ երկրորդը ես կարծես թե հաղթահարեցի քայլ առ քայլ, փորձում եմ ավելի համարձակ լինել։ Գերազանց, ուրեմն թույլ տվեք հայտնել եւս մեկ անգամ իմ խորին շնորհակալությունը հրավերս ընդունելու եւ հաղորդման մասնակցելու համար, անչափ հետաքրքիր զրույց։ Դե ինչ, եթե ունեք որևէ բան հեռուստադիտողին ասելու, խնդրեմ։ Շնորհակալ եմ, Հովիկ ջան, շատ մտերմիկ տաքուկ հարցազրույցի համար, եւ մտածում եմ, որ նաեւ իմացական առումով, հետաքրության առումով հեռուստադիտողը մեծագույն հաջույք ստացավ։ Շնորհակալ եմ։ Դե ինչ, եթերում հայ շոուն էր Հովհանես Բաբախանյանի հետ, AMGA, Armenian Media Group of America հեռուստաընկերության եթերում։ Եվ մենք այսօր զրուցում էինք արձակագիր, Հայաստանի գրողների միության անդամ, Արցախի գրողների միության անդամ Մարգարիտ Դերանցի հետ։ Մնացեք մեզ հետ։